Խոյ կենդանակերպ, գումարի եւ ֆինանսների աստղագուշակ։ Խոյ նշանի ներկայացուցիչները ֆինանսների հարցերում, ինչպես եւ կյանքի շատ ոլորտներում, հաճախ գործում են էներգիայով, ինտուիցիայով եւ ուժեղ վստահությամբ։ Նրանք սիրում են ակտիվություն եւ շարժում, ինչը վերաբերում է նաեւ ֆինանսական գործունեությանը, ներդրումներ, գնումներ կամ կարիերայի եկամուտներ։ Ընդհանուր բնութագիր։ Էներգետիկ եւ նախաձեռնող։ Խոյերը սիրում են ֆինանսական ակտիվություն, արագ որոշումներ եւ դրամական հնարավորությունների որոնում։ Իմպուլսիվ ծախսեր։ Նրանց մոտ հաճախ լինում է թեթևամիտ եւ պահի ազդեցությամբ ծախսելու հակվածություն, հատկապես նոր կամ հետաքրքիր առարկաների համար։ Մրցունակություն։ Փող վաստակելու հարցում նույնպես խոյը կարող է մրցակցել ինքն իր եւ մյուսների հետ, ինչը հաճախ օգնում է առավելագույն արդյունքի հասնել։ Ֆինանսական ուժեղ կողմերը։ Նախաձեռնողականություն եկամտի համար։ Խոյերը պատրաստ են նորարարական միջոցներ գտնել փող աշխատելու համար, լինի դա սեփական բիզնես, ստարտափ կամ հավելյալ գործունեություն։ Ակտիվ գործարքներ եւ ներդրումներ։ Նրանք սիրում են ակտիվորեն գործել ֆինանսական ոլորտում, փորձել նոր նախագծեր կամ առաջադեմ միջոցներ։ Սոցիալական աջակցություն։ Խոյերը կարող են շահավետ համագործակցություններ հաստատել, ինչը բերում է ֆինանսական աճի։ Խոցելի կողմերը։ Իմպուլսիվություն եւ շտապողականություն։ Երբեմն նրանք ծախսում են ավելի շատ, քան պետք է, առանց մանրակրկիտ պլանավորման։ Կարճաժամկետ մտածողություն։ Խոյերը հաճախ կենտրոնանում են արագ եկամտի վրա, մոռանալով երկարաժամկետ ֆինանսական ռազմավարության կարևորությունը։ Խորհուրդներ ֆինանսական կայունության համար։ Ստեղծել ֆինանսական պլան՝ ծախսերն ու եկամուտները հստակ բաժանելով։ Լսել փորձառու մարդկանց խորհուրդները, հատկապես երկարաժամկետ ներդրումների դեպքում։ Պահել որոշակի պահուստ անսպասելի իրավիճակների համար։ Աշխատել սեփական ինքնատիրապետման վրա, խուսափելու հապճեպ եւ ապակենտրոն ծախսերից։ Եզրակացություն։ Խոյերը կարող են լինել ֆինանսապես հաջողակ եւ ստեղծարար, հատկապես երբ համատեղում են իրենց բնական նախաձեռնողականությունն ու էներգիան ֆինանսական պլանավորման հետ։ Նրանք ձգտում են արագ արդյունքների, բայց սովորելով զսպել իմպուլսներն ու ավելի երկարաժամկետ ռազմավարություն կառուցել, կարող են հասնել իրական ֆինանսական կայունության եւ բարեկեցության։ Խոյ կենդանակերպ, կարիերայի եւ մասնագիտական առաջընթացի աստղագուշակ, ընդհանուր բնութագիր։ Նախաձեռնող եւ համարձակ։ Խոյերը չեն վախենում նոր մարտահրավերներից եւ արագ արձագանքում են փոփոխություններին։ Մրցունակ եւ նպատակասլաց։ Նրանք սիրում են առաջադիմել, հաղթել եւ ցույց տալ իրենց կարողությունները։ Էներգիայով լեցուն։ Շարժուն եւ էներգետիկ են, ուստի իրենց ակտիվությունը կարող է օգնել արդյունավետ աշխատել թիմում կամ ինքնուրույն։ Կարիերայի հաջողության ուղիներ, առաջնորդող պաշտոններ։ Խոյերը լավ են իրենց զգում ղեկավարի կամ ղեկավար պաշտոնում, որտեղ կարող են առաջնորդել թիմը եւ արագ լուծումներ գտնել խնդիրների համար։ Ակտիվ եւ դինամիկ աշխատանքներ։ Նրանք գերադասում են աշխատանքներ, որոնք պահանջում են ակտիվություն, լուծումների որոնում եւ մարտահրավերների ընդունում։ Սեփական նախաձեռնություններ։ Խոյերը հաճախ հաջողակ են որպես ձեռնարկատերեր կամ ստարտափեր, իրենց անկախությունը պահպանելու եւ ստեղծարար գաղափարներն իրականության վերածելու ունակությամբ։ Ֆիզիկական կամ առարկայական գործունեություն։ Եթե աշխատանքը պահանջում է շարժում, ֆիզիկական պատրաստվածություն կամ անմիջական գործողություն, օրինակ՝ մարզիչ, փրկարար, հսկողություն, շինարարություն, նրանք զգում են առավելագույն հարմարավետություն եւ արդյունավետություն։ Կարևոր առանձնահատկություններ։ Էներգիայի կառավարում։ Խոյերը երբեմն կարող են չափազանց եռանդով մոտենալ աշխատանքին, ինչը կարող է հանգեցնել արագ հոգնածության։ Պետք է սովորեն գործերն խնայողությամբ պլանավորել եւ սահմանափակել աննպատ գործերը։ Մրցակցային բնույթ։ Մրցակցությունը կարող է օգնել առաջընթացին, բայց պետք է խուսափել հակադրություններից, որոնք կարող են խանգարել թիմային աշխատանքին։ Կարճաժամկետ եւ երկարաժամկետ նպատակներ։ Խոյերը հաճախ կենտրոնանում են անմիջական արդյունքների վրա, սակայն կարևոր է նաև երկարաժամկետ պլաններ կազմավորելը՝ կարիերայի շարունակական աճ ապահովելու համար։ Խորհուրդներ կարիերայի հաջողության համար։ Ընտրել աշխատանքային ոլորտներ, որտեղ նախաձեռնողականությունը եւ արագ որոշումներ կայացնելու կարողությունը գնահատվում են։ Մշակել համբերություն եւ ճկուն, որպեսզի երկարաժամկետ նախագծերի ավարտը ապահովեն։ Աշխատել թիմային հմտությունների վրա՝ բացահայտելու համար, թե ինչպես կարելի է համադրել սեփական մրցակցային բնույթը թիմի ընդհանուր շահերի հետ։ Միաժամանակ պահպանել ֆիզիկական եւ մտավոր էներգիան, պարբերաբար հանգստանալով եւ ակտիվություն պահպանելով։ Եզրակացություն։ Խոյերը բնական առաջնորդներ են, ովքեր ստեղծարարություն, ուժ և եռանդ են ներդնում ցանկացած գործունեությամբ։ Կարելի է հաջողությամբ առաջընթաց ունենալ ոլորտներում, որտեղ պահանջվում է նախաձեռնողականություն, արագություն և մրցակցային բնույթ։ Ընտրելով ակտիվ, բազմազան և մարտահրավերային գործունեություն, խոյերը կարող են վստահորեն հասնել կարիերայի վերին մակարդակներին։